Պանո ընկերությունը հիմնադրվել է 2013 թվականին եւ մասնագիտացած է հացի, հացաբուլկեղենի եւ հրուշակեղենի արտադրության մեջ, մատակարարելով ինչպես հորեկա սեգմենտին, այնպես էլ մանրածախ եւ մեծածախ առևտրի կետերին։ Վերջին տարիներին ընկերությունը հաջողությամբ ընդլայնել է գործունեությունը հումքի ներմուծման ոլորտում, ամրացնելով իր դիրքերը շուկայում եւ այժմ հանդիսանում է Պյուրատոս միջազգային ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ապահովելով հայ շուկայի համար բարձրորակ հումք եւ փորձառություն։ 2019 թվականին Պանոն արժանացել է համազգային վստահության մրցանակին, որպես տարվա ապրանքանիշ, ինչն ընդգծում է արտադրանքի որակը եւ հաճախորդների վստահությունը։ Ընկերությունը կիրառում է միջազգային սննդի անվտանգության չափանիշներ, ներդնելով HACCP համակարգ։ Պանոն մշտապես ներդրում է կատարում թիմի զարգացման մեջ, վերապատրաստելով աշխատակիցներին արտերկրում եւ հրավիրելով միջազգային փորձագետների։ Ընկերությունն այս պահի դրությամբ ապահովում է շուրջ 170 աշխատատեղ եւ անընդհատ աճում է։ Պանոն համադրում է փորձը, որակը եւ նորարարությունը, լինելով վստահելի գործընկեր ցանկացած բիզնեսի համար։